այլևս մեր համար Սուբյեկտը այո մեկն է։ Մշտապես գործող ղեկավարման որոշումները, հա, դրանց հետևում նրանք էին։ Ասում բոլորը համագումար։ Հա, խորհրդի, խորհրդի։ Ստեղծել երկու հատ համագումար։ Եվ համագումարի, համագումարի։ Որովհետև համագումարի երկու օրն է, և խորհուրդն է։ Դարաշրջան խորհուրդ։ Եվ միավորված հայերի։ Եվ միավորված հայերի։ Միավորված հայերի խորհուրդ։ Իսկ ուժեղ Հայաստանի համագումարը փոխանցել էին խորհուրդ։ Մեկ րոպեում, հեսա, խնդրեմ։ Երկու հատ է համագումար։ Այսինքն, ամեն ինչ Դե մենք հիմա չենք կարող սրանք նայել քանակային, դրա համար ուղղակի Ի դեպ, մի բան, որ փորձել ենք օգտակար լինել հանձնաժողովում, մենք ըստ հերթականության ինչպես ցուցակում է, հենց այդպես էլ դասավորված։ Յուրաքանչյուրը նաև հենց երեք ամբողջ հիմով ուսումնասիրել ենք մանրակրկիտ կերպով, որը որ եղել է անձնագրային տվյալը համապատասխան տեղեկանքը մշտապես բնակվելու և միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսանալու վերաբերյալ, հենց դրանով էլ պատճենը կցվում։ Առաջի հարցը, ես մինչև ինչ-որ ստորագրի, ձեր դաշինքի անվանումը։ Լիազորված անձինք հանդես են գալու երեքը, Տիկին Մելոյանը, ես և մեր գործընկերը Էդուարդ Հովհաննիսյանը։ Մենք ում հետ ենք կապ հաստատում որպես ԿՀՀ, ես առաջի հարցը լիազորներից, երկրորդը ում անունն ենք տալիս հրապարակային տվյալները լիազորներից, կարող եք հիմա չպատասխանել։ Աշխատանքային կարգով կքննարկվի։ Հա, երկրորդ բանը, որ ուզում եմ ձեզ ասել, դա նաև որ մենք քառակուսի մեջ ենք իրազեկացող վարանակների Այո, վաղը մինչև ժամը 10:30։ Մենք նախապատրաստել ենք դա ևս։ Եվ մի կարևոր բան, որ ձեզ ասել, դա նա է, որ մենք Երևանի ընտրությունների մեծ փորձ ունեցանք և հիմա շարունակում ենք աջակցություններին, օգնել կուսակցություններին և դաշինքներին վստահված անձանց դասընթացների կազմակերպելու համար։ Մենք նպատակ ունենք այսպիսի, ասում ենք, լավ, կլինի բոլորը ընտրական օրենսգիրք կսովորեն և Տեղին կասեք։ Այս անգամ ինչա մեր օգնությունը, կուսակցություններին և դաշինքներին առաջարկում ենք, եթե իրենք ուզեն, ներկայացնել դասընթացավարների թեկնածուներ, մինչև 5, բայց մինչև 10 էլ հանդուրժելի է, մեծ ուժերի համար, և մենք անցկացնելու ենք իրենց համար T7-ի, T7-ից հետո անցկացնելու ենք ինչ-որ ֆիլտր, բան, տալու ենք իրենց հերձերի, հա, և դրանից հետո իրենց հետ մենք ուղիղ շարունակում ենք աշխատել իրենց դասախոսները, որոնք լինելու են, շարունակում են լինել իրենց կոորդինատորը, մոնիտորը, անհրաժեշտության դեպքում լսարանում ենք հարցերը ամեն Ջանգելյան հարցնի, որովհետև վստահված անձինք էլ քվեարկության օրն էլ հարցեր են տալու, զանգել են հարցնեն, և որպեսզի ընդհանուր տեղեկությունը նույն աղբյուրից գա, տեղամասային կենտրոնների գործառույթների վերաբերյալ, դա մենք առաջարկում ենք բոլոր կուսակցություններին։ Եթե ցանկանում եք, ուզում եք, կարող եք ներկայացնել մինչև ամսի 25-ը ձեր դասախոսների տվյալները, կարող եք նկարել իմ օգնականի անպայման, ուղարկեք իրեն բոլոր դասախոսների անձնանունները, նրանց էլեկտրոնային հասցեները և այլն։ Շնորհակալ ենք իհարկե։ Ձեր փաստաթղթերը կնայեն, եթե ինչ-որ բան լինի, ձեր հետ կապվում ենք, ինչպես նախկինում ա եղել, կամ փորձընկերներ, աշխատանքային կարգով շատ հարցեր լուծվում են և կարիք չի լինում ժամադրի 40 ժամ, և այլն, ինչ-որ բան։ Լիահույս ենք, իհարկե, որ ոչինչ պակաս չի լինի։ Եթե դուք հարցեր ունեք, Որպես այդպիսի հարց չունենք, իհարկե մեկ հանգամանք առիթից օգտվելով կցանկանանք նշել, ըստ էության երևի թե միակ քաղաքական ուժն է, որը համապատասխան փաստաթղթերը ներկայացնելու փուլին շատ կարճ ժամանակ նախորդած, այսպես ասած, ձևավորության պայմաններում ստիպված եղավ դաշինքի նույնիսկ անվանման փոփոխության հարցի առջև կանգնել, ելնելով նման ծայրահեղ հրատապությամբ։ Ըստ էության Վենետիկի հանձնաժողովի և նաև նույնիսկ Հայաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի լավագույն փորձին հակասող մոտեցմամբ ունեցանք իրավիճակ։ Իհարկե, դաշինքի անվանումը փոխեցինք և ինչևէ։ Թող լինի խոչընդոտը այս գործընթացի հենց նման ձևով, թե դա էլ պետք է չլիներ։ Ինչևէ, շատ հաճելի էր, ձեզ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, հուսով եմ, որ